Միջազգային լրահոսն այսօր։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը հեռախոսազրույց են ունեցել, այս մասին հայտնում է Թուրքիայի նախագահի գրասենյակը։ Հաղորդվում է, որ նրանք քննարկել են երկկողմ հարաբերությունները Ուկրաինայում կարգավորումը։ Էրդողանը Ռուսաստանի Դաշնության նախագահին ասել է, որ Թուրքիան պատրաստ է ցանկացած աջակցություն ցուցաբերել Ուկրաինայում կարգավորման համար, ներառյալ բանակցությունների կազմակերպումը։ Էրդողանը Պուտինին ասել է, որ Անկարան մեծ նշանակություն է տալիս Ռուսաստանի հետ Սիրիայի հարցում համագործակցությանը։ Նա կողմ է արտահայտվել Սիրիայում խաղաղության ու կայունության ապահովման համար Ռուսաստանի Դաշնության եւ Թուրքիայի համատեղ ջանքերին։ Կրեմլը իր հերթին տեղեկացնում է, որ Ռուսաստանի ու Թուրքիայի առաջնորդները քննարկել են էներգետիկ ոլորտում նախագծերը։ Հացահատիկի գործարքի վերսկսումը Ռուսաստանի եւ ԱՄՆ-ի պատվիրակությունների վերջին քննարկումների արդյունքները Էրիադում, ինչպես նաեւ մտքեր են փոխանակել Սևծովյան նախաձեռնության հացահատիկի գործարքի վերսկսման շուրջ։ Միաժամանակ Վլադիմիր Պուտինը ուշադրություն է հրավիրել ռուսական էներգետիկ ենթակառուցվածքների վրա հարձակվելու Կիևի ռեժիմի շարունակվող սադրիչ փորձերի վրա, ասված է ռուսական կողմի հաղորդագրությունում։ Կանադայի վարչապետ Մարկ Քարնին հայտարարել է, որ ԱՄՆ-ի հետ խորկապերի դարաշրջանն ավարտվել է։ Նա կանադացիներին զգուշացրել է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մեկընդմիշտ փոխել է հարաբերությունները եւ անկախ առևտրային ոլորտում ապագա զարգացումներից հետդարձ չի լինելու։ Միացյալ Նահանգների հետ ունեցած հին հարաբերությունները, որոնք հիմնված էին մեր տնտեսությունների ինտեգրման խորացման եւ անվտանգության ամուր ու ռազմական համագործակցության վրա, ավարտվել են։ The Guardian-ի փոխանցմամբ ասել է նա։ Կանադայի վարչապետը Թրամփի մեքենաների համար սահմանված մաքսատուրքերը որակել է չհիմնավորված եւ ասել է, որ դրանք խախտում են երկրների միջև առկա առևտրային գործարքները։ Նա ընդգծել է, որ Կանադան պատասխանելու է մաքսատուրքերին։ Չորեքշաբթի Թրամփը հայտարարել է, որ ապրիլի 3-ից 25% մաքսատուրք կսահմանի ԱՄՆ ներկրվող մեքենաների եւ ավտոպահեստամասերի համար, ինչը ըստ փորձագետների կանխատեսումների կարող է նվազեցնել արտադրությունը, բարձրացնել գները ու խթանել համաշխարհային առևտրային պատերազմ։ Անցյալ տարի ԱՄՆ-ն ներմուծել է գրեթե 475 միլիարդ դոլարի մեքենաներ, հիմնականում Մեքսիկայից, Ճապոնիայից, Հարավային Կորեայից, Կանադայից ու Գերմանիայից։ Միայն եվրոպական ավտոարտադրողները ամերիկացի վարորդներին վաճառել են ավելի քան 750,000 ավտոմեքենա։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը արձագանքելով եվրոպացի առաջնորդների հայտարարություններին, թե վաղ է խոսել Ռուսաստանի դեմ պատժամիջոցները վերացնելու մասին, պնդել է, թե Եվրոպան չի ցանկանում գնալ խաղաղության ճանապարհով։ Մեր բանկային հաստատությունների դեմ պատժամիջոցների չեղարկումը Սևծովյան նախաձեռնության անբաժանելի մասն է։ Եվ եթե եվրոպական երկրները չեն ցանկանում գնալ այս ճանապարհով, սա նշանակում է, որ չեն ցանկանում նպաստել ու գործել այն ջանքերին համանուն, որոնք Մոսկվան ու Վաշինգտոնը գործադրում են դեպի խաղաղություն արժվելու համար։ Սևծովի նախաձեռնության վերագործարկումը քննարկվել է Էրիադում Ռուսաստանի եւ ԱՄՆ պատվիրակությունների հանդիպման ժամանակ։ Այս հանդիպումից հետո Մոսկվան հայտարարեց, որ այդ սխեմային վերադառնալը եւ դրանից բխող ծովային հրադադարը կարող է տեղի ունենալ միայն մի շարք պայմանների կատարման դեպքում, այդ թվում պատժամիջոցների տակ գտնվող Ռոսելխոզբանկը SWIFT-ին միացնելու դեպքում։ Լիբանանյան պաշտոնական լրատվամիջոցները հաղորդում են Իսրայելի օդային հարվածների մասին, որը թիրախավորել է Բեյրութի հարավային թաղամասերից մեկը։ Սա նախորդ տարի նոյեմբերին կնքված հրադադարից ի վեր Իսրայելի առաջին հարձակումն է։ Իսրայելական ռազմական ինքնաթիռները հարվածել են Բեյրութի հարավային արվարձանում գտնվող Հադադ թաղամասին, հայտնում է Լիբանանի ազգային լրատվական գործակալությունը։ Լիբանանյան աղբյուրների համաձայն Հադադ թաղամասը խիտ բնակեցված տարածք է, որտեղ բազմաթիվ բնակելի շենքեր եւ դպրոցներ կան։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը առաջարկում է քննարկել Ուկրաինայում ժամանակավոր կառավարումներ դնելու հարցը, այնտեղ ընտրություններ անցկացնելու համար։ Իհարկե հնարավոր կլիներ ՄԱԿ-ի, ԱՄՆ-ի, եվրոպական երկրների եւ իհարկե մեր գործընկերների ու ընկերների հովանու ներքո քննարկել Ուկրաինայում ժամանակավոր կառավարման հնարավորությունը, ժողովրդավարական ընտրություններ անցկացնելու, ժողովրդի վստահությունը վայելող անձանց իշխանության բերելու, այնուհետև նրանց հետ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններ սկսելու համար, հայտարարել է Ռուսաստանի նախագահը, նշելով, որ սա տարբերակներից մեկն է։
Պուտինն ասել է, որ իր կարծիքով ԱՄՆ նախագահը անկեղծորեն ձգտում է Ուկրաինայում խաղաղության հաստատման, իսկ Ռուսաստանը համառորեն եւ վստահորեն շարժվում է Ուկրաինա ռազմական ներխուժման սկզբում հայտարարած բոլոր նպատակների իրագործմանը։ Հիմքեր կան ենթադրելու, որ մենք դրանց կհասնենք, ասել է Պուտինը։ Նա պնդել է իր ավելի վաղ արած հայտարարությունը, թե Ուկրաինայի ներկայիս ղեկավարությունը համարում է ոչ լեգիտիմ, հետևաբար խուսափում է նրա հետ որևէ փաստաթուղթ ստորագրել։ Պաշտոնական Կիևը դեռ չի արձագանքել Պուտինի հայտարարություններին։ Դե ինչ այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը։